Սիրուն ես, գնաց։ Unboxing։ Unboxing անենք ու խոսենք պատրաստելուց։ Ես ինքս շատ հեռու եմ խոհանոցից ու մատերիս վրա հաշված ուտեստներ կան, որոնք կարողանում եմ պատրաստել։ Ու ինձ համար ինչքան կարևոր է համը, նույնքան կարևոր է ուտեստի տեսքը։ Եթե տեսքը ինձ դուր չեկավ, ես անգամ չեմ էլ փորձի այդ ուտեստը։ Չեմ սիրում ժամանակատար ուտեստներ պատրաստել, որովհետև երբ որ հասնում եմ վերջնակետին, հասկանում եմ, որ ես էլ սոված չեմ։ Եվ առհասարակ կարծում եմ, երբ դու ինքդ չես պատրաստում ուտեստը, ավելի սիրով ես ուտում ու ավելի քաղցած ես լինում, քան այն ժամանակ, երբ ինքդ ես պատրաստում, որովհետև ընթացքից արդեն հագենում ես։ Կամ էլ միայն ինձ մոտ է այդպես։ Չնայած նրան, որ շատ բան չեմ կարողանում պատրաստեմ, ամեն դեպքում համտեսելուց հետո բոլորը ինձ կոմպլիմենտներ են անում և ասում են, որ շատ լավ է ստացվում։ Չգիտեմ, դա անում են, որպեսզի նորից պատրաստեմ, թե իսկապես հավանում են։ Բայց ամեն ինչից զատ համեղ ուտեստներ պատրաստելը դա յուրօրինակ տաղանդ է ու կարծում եմ, որ ամեն մեկը չի, որ այդ տաղանդով օժտված է։ Just the two of us. Just the two.